Վահա, այսօր բախտավոր եմ ձեզ ներկայացնելու Լոս Անջելեսի իրաքահայ միությանը, որը այստեղ են, հրավիրված են, տեսնում եք բոլոր այստեղ են, հինգ անձնավորություններ, այսինքն միությունից և իրենց ձեռնարկի մասնակցողներից երեք հոգի, իսկ միության անդամներից երկուսը այստեղ են։ Ուրեմն ես ուզում եմ նախ ներկայացնել, հետո խոսենք ինչու այստեղ են։ Անմիջապես իմ կողքին նստած է դոկտոր Մարալ Դաբաղյանը, որը փոխ ատենապետուհին է այս Լոս Անջելեսի իրաքահայ միությանը, և ձեռնարկ ինչ որ պետք է խոսենք մասին, այս ձեռնարկի ատենապետուհին է։ Իր կողքին անմիջապես նստած է պարոն Վահե Չարխությանը, որը կազմակերպիչ հանձնախմբի, այսինքն ձեռնարկ ինչ որ պետք է խոսենք, հանձնախմբի անդամ է։ Իսկ վերևի շարքում դուք տեսնում եք Պետիկ Երանոսյանին, իր կողքին տեսնում եք Կարեն Թաքեսյանին և Արմեն Թաքեսյանին, որը մասնակիցներն են լինելու այս ձեռնարկ, ինչ որ այսպես ես կարդում եմ, նախքան իրենք ասեն, գեղեցիկ մի բան են ձեռնարկել, այստեղ գրված է իրենց հայտարարության մեջ, փառատոն ճաշկերույթ։ Հիմա տեսնենք, նախքան անցնենք փառատոն ճաշկերույթ, ինչ որ տեսնում եք այստեղ թռուցիկը ձեր էկրանի վրա տեսնում եք, նախ ես հարցնեմ դոկտոր Մարալ Դաբաղյանից, որ այս միությունը քանի տարի ինչ որ կազմակերպել է, երբ է հիմնվել և ինչ աշխատանքներով է մասամբ զբաղվում, խնդրեմ։ Մեր իրաքահայ ընտանեկան միությունը կազմակերպվեցավ 35 տարի առաջ, որ Ամերիկայի մեջ գիտված է American Armenian Family Association, և միակ և ամենակարևոր գործունեությունը, որ գնե մեր հայերին, բոլոր հայերին, ովև է երկրեն եկած, ովև են նեղության մեջ լան, իրանց օգնենք, և շատ գործունեություն ունենք, միշտ տրամահավաք գնենք, մեկ ու ամեն տրամ կհավաքենք, մեկ ու ամեն մեր իրաքահայերը կհավաքենք, իրարու կտեսնանք, ամեն մեկ մեր դեղեկուկա, Վենչուրա կաունթի, Օրենջ կաունթի կտեսնվինք և մեր կաբերը կբահենք, և տրամահավաք կնենք, և գոգնենք ովև է մեկ հայ է, որ օգնություն գուզե։ Դարիներ առաջ շապատական սապատորիա դպրոց բացինք, և մինչև հիմա գա Պասադինայի մեջ, Ալթադինա, որ աշակերները, որ պաբլիկ սկուլ գերտան, կոնե էրտան հայերեն սորվին շապատորվա դպրոցը։ Եվ երբ որ իրաքահայերը նեղության մեջ էին Բաղդադ, երբ որ ասվերչի խառնրդություն վեր եղան, շատ 135 հատ ընտանիք փոխադրեցինք Հայաստան, և իրենց մինչև մեկ տարի իրենց ամսական դվինք, որ ընդեղ հանգիստ ապրեն, որտև Իրաքի մեջ չէին գնար ապրել ես ընտանիքները։ Դարիներ առաջ մեր աշակերներ ունինք իրաքահայ Երևանի մեջ, որ ընդունված էին համալսարանները, տրամ չունեին, իրենց տրամ դվինք, անցյալ տարի Սուրիա հայրենուն ալ օգնեցինք։ Ամեն ձևի օգնությունները գտանք, և սա որպես ուրիշ միություններ, հայրենակցական, այսպես ոչ շահատիտական, non-profit organization է, որ աշխատում եք հայ-հային օգնի մի խոսքով, չէ՞ այսպեսի։ Այո, լավ, հիմա դուք կազմակերպել եք մի փառատոն, հիմա խոսենք փառատոնի մասին, նախ եթե դուք ուզեք արտահայտել, հետո խոսքը տանք պարոն Վահեին, խնդրեմ ինչ կասեք այս փառատոնի մասին։ Այս փառատոնն ալ մեր գործունեությունները մեկն է, որ կիշմտրամը հավակնենք և նորեն հավակենք մեր ընտանիքները, մեր կաղույտը, և մեկ իշտրամ հավակենք, մասնավորպես այս տարի շատ աշակերտներ կան Հայաստան, որ ընդունված են բժշկություն, կոմպյուտեր, ինժեներինգ և տրամ չունին, որ համալսարան էր տան։ Այսինքն հասույթ այս աշխատանքի լինելու, օգնելու։ Այո, և շատ սպանսորներ ունինք, որ մեզի գոգնենք, որովհետև շատ արժան հրած ենք, հիմա այդպես, որ մեր ընկեր պարոն Չարխությանը պիտի փացադրի, ինքը ավելի քանդի։ Խնդրեմ, այս փառատոնի մասին խոսենք, երբ է տեղի ունենելու, թեև մենք ֆլայերը քիչ առաջ ցույց տվինք։ Փառատոնը տեղի պիտի ունենա հոկտեմբեր 4-ին, շաբաթով, երեկոյան ժամը 8-ին, Պասադինայի սուբքի կոլոսավրուչը գեղեցվո
քեղադեսին եւ բացարիք գերագոս անտեսասրահին մեջ վերջերս վերանորոգվեցավ, այո, մուտքին վերնեմ $40 ներառյալ ընտրիկ եւ եթե մեր ինժեներ կարող էր հեռախոսը տներ, որ նրան մցանգություն են զանգարելու, մենք ունենանք 7 արվեստագետ երկիչներ այդ Երևան քաղաքի մեջ ջանցված արվեստագետ շատ սիրելի երկիչներ, որոնք են Արասահագյանը, Արշամը, Բեդիգը, Բակոն, Արմեն Թակեսյանը, Արմանը եւ Գարեն Թակեսյանը։ Անոնց կողքին միտելա 6 հոգինոց նվակախումբը, որոնք արդեն փորձերում մեջ են մինչեւ այս օր, եւ մի ունենանք բացարի Երևանը, որ ասկի առաջ այսպես Երևան չի եղած, եւ Փարադոն, եւ Ջաշկերույթ։ Ուրեմն գհրավիրենք մեր ժողովուրդը, որպեսզի ներգա լան, մեր դերերը շատ շատ սահմանափակեն, ուրեմն դոմսակները դագավին գարելի է քնել, հերախոսեցեք, այո, հերախոսեցեք, ձեր դերերը ապահովեցեք, որպեսզի միասին լավ ժամանակ ունենանք։ Շնորհակալություն հանդեմ Լոս Անջելեսի հայ իրաքահայ միության, որ մեզի առիթ ընձայեց աս պարադոնին մասնակցինք, նույնպես Սեր TV-ին շատ շնորհակալ գայտնեք։ So իմ արվեստական կյանքս եղավ 30-35 տարի, Իրաքի ծնունդ եմ, բայց եմ Սուրիայի մեջ, եւ երկու քաղաքներում մեջնալ, այսինքն երախտաբարդ եմ, որ ապրած եմ երկու քաղաքներում մեջը, եւ երիտասարդությունս անցուցած եմ, դեր երիտասարդ եմ Սուրիայի մեջ, եւ հիմա հոսեմ, շատ ուրախ եմ, որ պիտի մասնակցեմ ասպարադոնին, եւ կկաչարեմ ասպարադոնը ես նույնպես, եւ կխնդրեմ բոլոր անձերը, որ մեզի գտիդեն, որ հիմա TV-ով եւ կամ մտիկ գնեն, որ կաչարեն ասսերնարգը, անշուշտ բոլոր հայերուն համար է, եւ սա շատ արժան է, սա արդյունքը լինելու մարդասիրական աշխատանքներ, ինչ որ միությունը ծավալում, so գպապակին, որ բոլորը ներգալան, շատ քերեցիկ եւ հաջելի ժամանակ միտանցնի։ Այսինքն եթե մասնակցողը երկու աշխատանք է տեղ ունենում, նախ որ գալիս է ինքը հաջույք տանի, գալիս է փառատոն, ճաշկեր, իսկ երկրորդը այդ դրամ ինչ որ տալիս է, նաև օգնում է մեկ ուրիշի, դրանից ավել լավ ինչ կարող է, այսինքն դա ամենահարմար բան։ Հիմա ես ուզում եմ այստեղ ունենք փոքրիկ մի բան, որովհետև սա շատ արագ հապճեպ կազմակերպված այս հարցազրույցը, փոքրիկ տեսանյութ ունենք պարոն Պետի Գերանոսյանից, որ միասին նայենք։ Տեսակ շատ կարճ կտոր ունենք ձեզ ներկայացնելու, ես ուզում եմ միայն նորից հարցնել պարոն Պետիկից, սա որտեղում եք ձեր ելույթը, այստեղ Ամերիկայում է, թե Ամերիկայում է, ասինքա ուրեմն ես իմ ելույթներս ամեն ուրբաթ եւ շաբաթ օրերը նոր գառուցված ռեստորան մկանոնը Թերես հոն ելույթ կունենամ բոլոր ամեն ուրբաթ եւ շաբաթ օրերը, այո, շատ անդեր են, բայց Սուրիայում ուրեմն դուք շատ ձեր ելույթները տեղի ունեցել Սուրիայում, չէ՞, Իրաքում ավելքից Սուրիայում, Իրաքում չէի երկել, ո՞վ չէի երկել, բայց հետո չեք վերադարձել երկելու, նո, Իրաք ոչ չեմ վերադարձած, Սուրիա, այո, Վենեզուելա, վերջին ամերիկա, բոլոր Սուրիա հայերը ինչ որ դիտում են, պետք է ձեզ ճանաչեն, եւ հուսով բոլորը կան կմասնակցեն, թեև իրենք Սուրիա հայեր են, այստեղ ապրող կարող են մասնակցեն Իրաքահայ ի վերջո բոլոր սալային, այո, այսինքն վերջը հայ այդ մանկանունը գրում է ամենտեղ, չէ, այո, շատ լավ, հիմա ես ուզում եմ խոսքը տալ Կարեն Թակեսյանին, որը ամենաերիտասարդը, կարծում եմ այս 7 արվեստագետների ամենաերիտասարդ անձնավորությունն է, եւ ուզում եմ իրեն խնդրել ասել, որ քանի տարի երգում է, երաժշտագետ է, ահա խնդրեմ մի ձեր բարև ձեզ, ես Կարեն Թակեսյանն եմ, բզիկ դարիքես երկած եմ Իրաքի ակումբներու մեջ, դպրոցներու մեջ, երկած եմ հայ երկը, հետո հորտանան աբրած եմ մեկ դարի հոն ակումբներու մեջ երկած եմ, հիմա Ամերիկա, շատ ուրախ եմ պիտի մասնակցիմ հայկական փառատոնին, 7-6
մեծ երկիչներով հետ, ճանաչված երկիչներով հետ, շատ հպարտ եմ, հպարտ գսկամ, եւ գուզեմ հրավիրեմ ամեն երդասարտությունը, որ իքա մեզի քաչալերեն, հայ երկը քաչալերեն, գուզեմ ասեմ, որ մենք ինչա որ լավ երգենք, լավ նվագենք, դուք եք որ բիջողացնեք, դուք եք որ բի դուք ուրախանաք, մենք ավելի շատ ուրախ դնանք, ավելի լավ բի երգենք։ Շնորհակալություն։ Մենք կարող ենք քեզ քաջալերից, որ այսպես երգելը, որտեղ հիմա կարծում եմ դուք պրոֆեսիոնալ աշխատանք ես անում, չէ՞, սիրացողական չի սա, դուք հիմա որպես երգիչ ես աշխատում, չէ՞։ Այո, այո, նոր սկսած եմ։ Հատուկ քաջալերից, թե տարիների ընթացքին այդպես եղավ։ Ես գսիրեմ երգը, բզդիկությունից երգեմ, գերազե երգիչ եմ, եւ հիմա այսօր գսկամ իզինգս լավ դեր մասը, քանի որ աս քերեսիկ ծերնագին մի մասնակցի։ Okay. Շատ մեծ երկիչներով հետ շատ հպարտ եմ։ Շնորհակալություն։ Ես հիմա խոսք ուզում եմ տալ մյուս արվեստագետին, ինչ որ ներկա է մեզ հետ, Արմեն Թակեսյանին, որը նաև ինքը ներկա է լինելու այս փառատոն ճաշկերույթին, որ ներողություն, մենք հիմա տեսանյութ ունենք, որը տեսնեք ելույթ է ունենում Կարեն Թակեսյանը, խնդրեմ, միասին դիտենք, հետո կանցնենք առաջ։ Տեսնում եք, ուրեմն Կարեն Թակեսյանին, որը ելույթ ուներ նույն սրահում, ինչ որ այս հավաքը կազմակերպված է հոկտեմբերի 4-ին շաբաթ օր երեկոյան ժամը 8-ին Saint Gregory Armenian Church, որը գտնվում է 2215 East Colorado Boulevard, իհարկե իրենց Գիրագոս սրահ, Գիրագոս Հալ, այդպես խոշոր սրահ է, ինչ որ տեսնում եք, եւ դուք գնաք մասնակցեք գեղեցիկ, որտեղ նորոգումներ արին, այսինքն ռիմոդել է եղել, այսինքն այսպես աշխատանք է եղել, մեծ աշխատանք է եղել նորոգերին ամեն ինչ։ Ուրեմն այսպես հեռախոսները տեսնում եք, կարող եք զանգարել ապավելու ձեր տեղերը, եւ հույսով գնաք մասնակցեք, ասացի երկու մասնակցելով երկու ծառայություն եք մատուցում, նախոր գնում եք ուրախանալ, ձեզ ուրախացնելու համար, նախ դա 7 երգիչ այդտեղ կա, արվեստագետ է, եւ 6 երգչախումբի անդամներ, դրանքից այդ շահը, ինչ որ պետք է ունենա այս Լոս Անջելեսի իրաքահայ միությունը, իրաքահայ միության այդ հասույթը պետք է տրամադրեն մարդասիրական աշխատանքներ, ինչ որ իրենք անում են Հայաստանում։ Շատ լավ, ես հիմա նորից ուզում եմ հարցնել Կարեն Թակեսյանին, մեկը կար քո կյանքի մեջ, որ քաջալերից որպեսի դու սկսես երգել։ Այո, անշուշտ ընդանիքս դեսան ես բզդիկությունից լավ ցան ունիմ, իրեն քաջալերեցին ընձի, հայրս երգի չեղած է, երգի չեղած է Արմեն Թակեսյան։ Ուրեմն ընդանիքի մեջ կա այդպես ինքնաբերաբար։ Այո, ուրեմն քո ազգական է, որ այսօր մեր հյուրն է, նաև ինքը այստեղ է, Արմեն Թակեսյանն է այստեղ, որ ինչպես ասած, ուրեմն այս ընտանիքը իրենց արվեստագետներ են, ուրեմն խնդրեմ Արմենին խոսքը տան, որ քանի տարի է ինչ որ երգում է, խնդրեմ։ Բարև բոլորին, ես սկսել եմ 1986-ին Պեմերո վրա երգեմ, անգերաջ բզդիկադեն Ստուբրոսներու մեջ, ագումպներու մեջ։ Որտեղ? Բաղդադում։ Բաղդադում, բակ։ Երգերեմ հայ երգը, մինչև այսօր երգեմ, շատ հպարտ եմ, որ հայերեն երգը երգեմ, եւ հասուսեր եմ հայերեն երգը շատ դեղեր։ Հացերեմ Քուրդստանի մեջ հայ երգը երգերեմ, Քուրդերու մեջը, Սուրիայի մեջ երգերեմ նախագահին դիմացը, շատ հպարտ եմ, որ հայ երգը երգեմ։ Նախագահ նպատակ Բաշար Ասադ, թե Բաշար 2003-ին։ Օ, 2003-ին։ Հացերեմ եւ խումբս Երևան նվագախումբ, որ 8 նվագիչ կա իմ մեջը, երգերեմ հայ երգը, երգերեմ հպարտ եմ, որ ես հայ եմ եւ հայերեն երգս երգեմ, որ
մինչև մեռնեմ պիտի երկեմ հայերեն երկս։ Շնորհակալ եմ։ Իսկ շատ երկար կապրեք ու կշարունակեք այդ ձեր այսպես հոգով սրտով արտահայտում ես, ուրախ եմ։ Լավ, հիմա մենք ունենք կարճ տեսանյութ, որ հիմա ցուցադրենք Արմեն Թակեսյանից։ Խնդրեմ։ Այսպես մենագում օլո Ինչ ես ալիս ու ման գալիս Այս օրերուն ամենո Սիրուն աղջիկ ինչ ես լալիս Այսպես մենագում օլո Ինչ ես ալիս ու ման գալիս Այս օրերուն ամենո Հել ալիս ես վարտես ուզում Մայիս դու կամի Հելալիսես յարի դես ուզում, ախնա գնաց նա գնա Արդասունքով լալով եդվես, եչես տարցիր էլ կերի Ինչու իզուր հանքցնում ես, ճահել գրագնաչ կերի